Ուրեմն անկեղծ, be honest, refuse to wear a mask. Երբ որ այդպես անկեղծ ես մոտենում մարդկանց, սրտի հետ ես խոսում։ Այն ժամանակ մարդիկ քեզ վստահում են։ Համարն էսպես ասում. We can say with confidence and a clear conscience that we have been honest and sincere in all our dealings. Պողոս Արաքյալն ասում է, փառք եմ տալիս Աստծուն, որ եղել եմ պարզ ու անկեղծ ձեր նկատմամբ։ Այդպես պարզ եւ անկեղծ լինելը։ Ուրեմն սիրելիներ, երբ որ իրաց մոտենում ենք, ամենակեղեցիկ ձերն է, որ ես ասում, եթե մեկը ուզում ես առաջնորդես դեպի Քրիստոսը, եթե ավատ չունի, ասա նայիր, ես քաղցած եմ, դու քաղցած ես, երկուս էլ արոցի ենք, ես մեկը գտել եմ, որ կարող է մեզի կերակրի, անունը Հիսուս է։ Այսօր էլ ես երթում եմ հաց ուտելու, դու էլ գալիս ես միասին երթանք։ Այդպես է։ Ձեզի հաստուխի տեղը մի դրեք։ Արկե դուք մարդկանց հացը տխում եք, բայց ուրիշ ձևի, հետա որ Հիսուսն է, որ մենակ մեզի հաց է տալիս։ Այդպես մոտենանք, մենք միասին երթանք։ Երբ որ այդպես ես անում, ախ, շենել մի հատ շունչ եք աշում։ Իմանում որ շատ էլ պոզ ու կոտոշ դու չունես։ Երբ որ մենք այն ձև ենք մոտենում մարդկանց, որ կարծում ենք մենք ամեն ինչ ունենք ոչ չունենք, ամեն այդ բարձր ենք իրանք ցածրեն, երբեք չեն կարողանա ճիշտ ձևի մոտենալ եւ Հիսուսն էլ չի ուզում որ այդպես իրանց մոտենալ։ Բոլորս էլ դժվարություններ ունենք, շատ բաներ Հիսուսը մեր մեջ հարթել է, բայց դեռ ելին տեղեր կա։ Հենց այդպես մարդկանց հետ խոսենք։ Ուրեմն եթե ուզում ես մեկի հետ ընկերանաս, մի ձևականություն մի ունեցիր։ Մի քեզի ցույց տուր որ դու ամեն կողմից լավն ես։ Ցույց էլ տուր որ դու էլ նորից թերություններ ունես։ Հետաքրքիր է որ շատ ժամանակ դու որոշել ինձ ասել եք, ասել երբ որ դու ինքդ խոսում ես Սուրբ Գրքից Հիսուսի մասին, երբ որ շատ մեծ ես խոսում, մենք վախենում ենք, կարծում ենք դու որտեղ ես։ Բայց երբ որ ասում ես ես էլ նոր այդ բանը պատահեց, ախե, ուրեմն իմ համար էլ հույս կա։ Ես անգամներ եղել եմ, որ ես բեմից ասել եմ, որ տարիներ առաջ որ եկել եմ Ամերիկա, ինչպես մեր 4 ամիս շատ ուժեղ depression ունեի։ Եվ ասել եմ հենց այդ։ Այդ իմանալը ինչքան մարդկանց հույս է տվել։ Ես եթե 1000 հատ մեծ քարոզներ քարոզեմ, որ ես SM-ն եմ, բայց չխոսեմ իմ depression-ի մասին, օգուտ չի անել։ Բայց երբ որ անկեղծ ես խոսում, մարդիկ է տեսնում են, վա, օքեյ, ուրեմն երբ depression-ը ունեցել, Աստված օգնել է, իրեն դուրս է եկել, ուրեմն իմ համար հույս կա։ Ուրեմն մեղք չի եթե depression ունեմ։ Մեղք չի եթե հիվանդ եմ։ Մեղք չի եթե թերություն ունեմ։ Աստված սիրում է ինձ, ընդունում է ինձ։ Ուրեմն անկեղծ մարդկանց հետ խոսենք։ Երրորդը identify common grounds։ Գտիր ընդհանրություն։ Մի բանի մասին խոսա, որ այդ անձնավորությունն էլ գիտի, իմանում է։ Օրինակ եմ ասում, այդպես կարճ բեմադրությունը, չէ՞։ Այն մարդ օրինակ բասի է սպասում։ Ինչքան լավ կելներ, որ ես քարոզիչ Էդրիսը, որ մոտենում էր իրան, իհարկե թատրոն էի խամ, չէ՞ տակ հիմա Էդրիսին խաչեք, երբ որ մոտենում էր իրան, ինչքան լավ կելներ, որ ասեր, որ բասի ես սպասում, վայ, իսկապես ես էլ եմ սպասում, ինչքան վատ է, երեք էլ բասը մի սարամ, ընկերանաս, մի բան խոսա, որ իրան գլխի մեջ կա, այն ասում է բասի եմ սպասում, դու ասում ես Եզեկիելի գլուխը, okay? Դա որ չի համընկնում իրար հետ, պետք է ընդեղից սկսես, որ ինքը կա, Պողոս Արաքյալն ինչ է ասում, մի խոսքով ամենքի հետ ամեն ինչ եղավ, որպեսզի ամեն կնով կարողանան փրկել ոմանց. Whatever a person is like, I try to find common ground with him, so that he will let me tell him about Christ and let Christ save him. Ուրեմն մի բան գտիր, որ իրար հետ կարողանաք խոսեք։ Մնաց չունեն, ինչ որ ասում դու էլ հետաքրքրվիր։ Անպայման մի սպասիր, անպայման պետք է Սուրբ Գիրքը բացես եւ մի հատ բան ասես իրան, որտեւ եթե ինքը պատրաստություն չունի իզուրա։ Շատերը փախել են, որովհետեւ չեն կարողացել մի հատ common ground, մի բան տեսնեն, որ իրանք էլ կարողան մի մաս ունենան իր մեջ։ Ինչպես կարող ենք իմանալ, որ common ground-ը, ինչպես կարող ենք իմանալ, որ որտեղից խոսենք, մարդիկ ինչ են ասում։ Օրինակ այնտես թատրոնի մեջ շատ հետաքրքիր էր, ես էլ չէի իմանում ինչին պատրաստել, շատ հետաքրքիր էր, որ այն եթե խոսում է բասից, եթե չխոսեր, այս քարոզիչն չէր իմանա, չէ՞։ Ուրեմն թույլ տվա, որ նա խոսի առաջ։ Ուրեմն լսող ականջ։ Սիրելիներ, մենք որ մեզ հավատացյալ ենք իմանում, նրանց որ իբր թե հավատացյալ չեն ուզում ենք Հիսուսի մասին խոսենք, չի պիտի խոսենք, պիտի լսենք իրանց ցավերը։
Լավ քարոզիչը, լավ հավատացյալ են, որ լսող ականջ ունի։ Արդյոք լսում ես իրան ցավերը, իր սրտի կիցն ու այդ ձայնը, որ ոչով չի լսել, դու կարողանում ես իր սրտից լսել։ Ես ինչքան պետք է զգայուն է իմ ու քո ականջը, որ դրանք կարողանանք լսել։ Ուրեմն Աստված ուզում է, որ լսող ելնենք։ Երբ որ դու լսես, արդեն կտեսնես, երբ որ նա սկսավ իր մասին խոսելը, այն ժամանակ դու էլ կարող ես իրան ուղղություն տաս։ Բայց երբ որ մենք չենք լսում, օրինակ եմ ասում, ես գնացել եմ ու հետ խոսեմ, ասում եմ Հիսուսը այսօր շատ drug addict-ներին ազատում է, նրանք որ մոլի են, այսպես այնպես 5 հոգի եկան մոլի են, սմարտը լսում է։ Սմարտի կյանքի մեջ որ drug-ը եղել, ոչ խմել է եղել, ոչ մեկին ճանաչում է, այդքան պատմար որ ինչ է լինի։ Դու մի հատ լսացիր, տեսիր իր պրոբլեմը, իր դժվարությունը ինչ է, կալ իր դժվարությունը, իր կնոջ հետ է։ Այդ որ մինչև չես լսում, ճիշտ նատ բժիշկի նման է, որ ներս ես դու ասում ես, պարոն բժիշկ, հետո ասես պարոն բժիշկ գրում արդեն, գնայես տեղը վերցրու։ Դեռ բան չես ասել։ Ուրեմն երբ որ չես իմանում մարդկանց ցավն ինչա, ինչպես ես կարող տեղակիր գրես համարը։ Ճիշտ է Հիսուսը ամեն ցավի պատասխան է, բայց մինչև ցավը չիմանաս, չես կարող ճիշտ Հիսուսին ներկայացնես իրան։ Ուրեմն լսելը։ Երբ որ լսար այն ժամանակ ասես, օքեյ, ուրեմն քո դժվարությունը էդ է, ուրեմն դու շատ ես բարկանում։ Ինչ Մա լավ լուրն եմ քո համար։ Մենք ուրբաթ գիշերները եկեղեցու մեջ recovery group ունենք, որ այդ քո բարկության համար շատ լավ է կարող օգնի։ Այն մեկը մի ուրիշ բան ասում, չամ երեխայիս ինչ անեմ, այսպես, երեխայի, մենք երեխաների համար ժողով ունենք։ Էդ ես ասում։ Պարտքի տակ ես, եղբայր Սարոմը այդ CD ունի, CD-ների ցանկը դու կարող եք վերցնեք եւ ինչ որ ուզում եք օրդեր անեք։ 10 տարվա ավելի շատ CD-ներ կա։ Դրա համար ես ասում, այս CD լսիր, վստահ քեզի կօգնի։ Առաջ լսեք, տեսեք ինչ է դժվարությունը, հետո մոտեցեք իրան, որ կարողանաք օգնել։ Չորրորդը demonstrate God's love. Աստծո սերը իրան ցույց տվեք։ Ցույց տուր Աստծո սերը։ Եփեսացիս 5 այսպես է ասում. Նմանվեցեք Աստծուն եւ շարժվեցեք սիրով, ինչպես որ Քրիստոսը սիրեց մեզ։ Live a life filled with love for others. Սիրելիներ, մեր նպատակը դա է, որ Քրիստոսի նման լինենք, իր նման սերով կարողանանք ուրիշներին ծառայել։ Հաջորդ համարն ասում է, որդյակներ, չսիրենք խոսքով եւ ոչ էլ լեզվով, այլ գործով եւ ճշմարտությունով։ Let us stop just saying we love people. Let us really love them and show it by our actions. Սիրելիներ, մեկ էլ մեր վկայությունը մենակ հենց այդ չի, որ երթանք մարդկանց, մենակ խոսենք։ Հանկարծ մարդիկ հոգնում են այդքան երկար խոսալուց։ Ես մանավանդ այս եկեղեցին ուզում եմ, որ ինձանից սկսած բոլորս գործունյա քրիստոնյաներ լինենք։ Անցյալ շաբաթ մենք խումնորից մեր եկեղեցից գրացին Dream Center-ը, եւ Dream Center-ը իմանում եք շատ մի տեղ է, որ մենք եկեղեցի է մեծ, հսկայական հիվանդանոց է 1500-ականոց, որ առել են, գնել են եւ այդտեղ 200-ատ ավելի շատ ծառայություններ ունեն մարդկանց մեջ, որ practically աշխատում են։ Մի քանի նկարներ կա կնայենք, որ տեսնենք, որ ինչպես մեր սիրելիներն որ գնացել են այնտեղ տարբեր ծառայություններ մասնակցում են եւ եթե դուք եք կուզեք, որ այսպեսի օգտակար լինեք, դուրսում Գառնիկ եւ Էլբիսը պատրաստ են ձեզ օգնել, ասել ինչ օրեր եք կարող երթակ այնտեղ եւ ինչպես ծառայություններ եք կարող անեք։ Սրանք սիրել ինչպես են կարող գործնական ծևի մարդկանց սիրել։ 3 կարիք կա, որ մարդիկ շատ այդ կարիքն ունեն, 3 կարիքներ։ Կարող եք վերցնենք նկարել հերթած։ Okay, մի հաջորդ համարը կարդանք, ասում եմ մենք պատրաստ ենք ոչ միայն Աստծո ավետարանը ձեզ փոխանցելու, այլ մեր կյանքն էլ տալու։ Because we love you, we were happy to share not only God's good news with you, but even our own lives. Վկայելը դա է, որ մենակ խոսք չի, մի գործ էլ ես անում։ Ասում ես, ես պատրաստ եմ մի բան էլ անել Հիսուսի խաթեր համար։ Այսօր մարդիկ էլ չեն վստահում, որ մենք մենակ խոսանք։ Ինչ ենք անում, արդյոք պատրաստ ենք մեր ժամից, մեր տրամադրությունից, մեր տրամադրենք, մեր ժամից, մեր էներգին տանք, որ ուրիշներին օգնացել ենք։